Ողջույն, սիրելիներս։ Ինչպես իրենց ցուլերը եւ իրենց բնութագիրը։ Իշխող մոլորակը։ Ցուլի իշխող մոլորակը Վեներանը։ Նա զվարճանքի, ուրախության, մարդկանց հանդեպ սիրո աղբյուրի, գեղեցկության մոլորակն է։ Աստղաբանությունում Վեներայի դիրքը մեծ նշանակություն ունի։ Դա լինում է նպաստավոր եւ անբարենպաստ։ Վեներայի բարենպաստ հոսանքների ազդեցության տակ ծնված ցուլերն օժտված են արտիստիկությամբ, նրբագեղությամբ, պարզությամբ, ընկերասիրությամբ, կախարդական հմայքով, բնական բարիությամբ եւ կարեկցությամբ։ Երբ Վեներան գտնվում է անբարենպաստ ազդեցության տակ, ծնվածները դառնում են դժբախտ եւ տառապում ամբողջ կյանքի ընթացքում։ Բոլոր դրական հատկությունները նրանց մեջ այլասերված ձև են ստանում եւ օժտված են չափից ավելի կրքերով։ Վեներայի օրոք ծնված մարդիկ շատ հստակ գրում են այս մոլորակի նշանները։ Ուստի կարելի է մոտավոր նկարագրություն տալ նրանց արտաքին կերպարին։ Դեմքը սովորաբար կլոր է, վարդագույն կամ կարմրավուն։ Աչքերը փայլուն են, ժիր, բարի եւ կենսուրախ։ Ֆիզիկական կազմվածքը սովորաբար չափսերով մեծ է, հաճախ լիքը։ Ձայնը հաճելիորեն մեղ, մազերը շքեղ։ Այս մարդիկ էլեգանտ են, հմայիչ եւ գեղեցիկ։ Դրական հատկությունները։ Ցուլերը ընկերության սիրելին են, մշտապես հաջողություն են վայելում հասարակության մեջ։ Նրան սիրում ու հարգում են, հաճելի զրուցակիցը եւ լսել գիտի։ Այս նշանի մարդիկ սիրում են ամեն ինչ գեղեցիկ, գնահատում են կրեատիվությունն ու էլեգանտ իրերը։ Հաճախ սիրում են նկարչություն, երաժշտություն եւ պոեզիա։ Ցուլերի գլխավոր գծերն են սեր, ընկերասիրություն եւ գեղեցկության զգացում։ Բացասական հատկություններ։ Վեներան հաճախ ցուլին օժտում է թերաժեքության բարդություններով, նևրոզներով եւ էրոտիկ էքսեսներով։ Նրա բնավորության մեջ խանդը հաճախ առկա է ոչ միայն զուգընկերոջ, այլ ծնողների եւ ընկերների համար։ Ժրայլության հիմքում ընկած է հաճույքների փափագը, որոնք դժգոհության դեպքում փոխարինվում են ուտելիքներով։ Վեներան իր ազդեցությունն ունի ցուլի ներքին օրգանների վրա, ինչպես նաև էնդոկրին համակարգի եւ հորմոնալ մակարդակների վրա։ Ուստի այս նշանը կարող է տառապել երիկամների, լյարդի եւ մարսողական այլ օրգանների հիվանդություններից, երակների հիվանդություններից, սեռական խանգարումներից եւ հիվանդություններից։ Առաջատար տար աստղաբանության մեջ կենդանակերպի բոլոր 12 նշանները խմբավորված են 4 տրիգոնների, տարերի, որոնցից յուրաքանչյուրին համապատասխանում է 3 նշան։ Երկիրը կամ հողը այն տարն է, որին պատկանում է ցուլը։ Նա պատասխանատու է կայունության, խստության, պատասխանատվության, ռացիոնալիզմի համար։ Յուրաքանչյուր տար ունի կախառնվածքի իր տեսակը։ Երկիր տարերքը մարդու մեջ նրան դարձնում է հանգիստ, անշտապ, ֆլեգմատիկ։ Ցուլի խառնվածքն ուժեղ է եւ հանգիստ, նրա նյարդային գործընթացները դանդաղ են ընթանում, ուստի նա առանձնանում է հավասարակշռված որոշումներով եւ խոհեմությամբ։ Ֆլեգմատիկը բավականին հստակ նպատակ ունի եւ վստահորեն շարժվում է դեպի դրանք։ Արտաքնապես նա ժլատ է զգացմունքների եւ սենտիմենտալության դրսեւորման մեջ։ Ֆլեգմատիկը հաճախ նախանձելի է համառություն է ցուցաբերում աշխատանքի մեջ, արդյունավետ է եւ հավասարակշռված։ Բավականին դժվար է նրան դուրս հանել դրանից։ Առաջատար խաչ, ամրագրված կամ այլ կերպ մշտական խաչը որոշում է իրեն պատկանող նշանների պոտենցիալ ուժը։ Մշտական խաչը ցուլին օժտում է կայուն դիմագծերով, բնութագրելով նրան որպես մշտական, անսասան անձնավորության, ունակ ավարտին հասցնել սկսած գործը, հավատարիմ մնալ իր սկզբունքներին։ Հարցակման դեպքում ցուլը կարող է փայլուն հակահարված տալ, քանի որ չի ընդունում հարցակումները իր հայացքների ու համոզմունքների շուրջ։ Առաջատար կիսագնդեր։ Ցուլը պատկանում է հարավային ստորին կիսագնդին։ Այս առումով մարդու կյանքում գերիշխող են կարիերան, սոցիալական ճանաչումը, բիզնեսում հաջողությունը եւ ճանապարհորդությունները։ Արևելյան աջ կիսագունդը սահմանում է այն մարդուն, ով աշխարհ է գնում բաց մտքերով, ով ավելի մեծ ազդեցություն ունի հասարակության վրա, քան նրա վրա։
Այս կիսագունդը ծնվում է առաջնորդներ և ձեռնարկատերեր, ովքեր պատասխանատվություն են կրում։ Ցուլ տղամարդ։ Ցուլը երկրային մարդ է, անմիջական և ողջամիտ։ Նա հստակ գիտի, թե ինչ է ուզում, և սովորաբար ուզում է ամեն ինչ և շատ բան։ Ցուլ տղամարդիկ որոշ չափով տարբերվում են միմյանցից, կախված ծննդյան ամսից։ Ապրիլին ծնված ցուլերը սովորաբար տարբերվում են տիպիկ դանդաղ ու հանգիստ մայիսյան ցուլերից։ Առաջիններն ավելի զգացմունքային են, կարող են բռնկվել, բայց արագ նահանջել։ Նրանք աշխարհիկ մարդիկ են, սիրում են փայլել հասարակության մեջ, նվաճելով էրուդիցիան ու արտաքին փայլը։ Ցուլի նշանի մայիսյան ներկայացուցիչները, օրինակ, խոհերի աչքերում որոշ չափով արգելափակված կթվան։ Նրանք կշռում են ոչ միայն իրենց յուրաքանչյուր քայլը, այլև գրեթե յուրաքանչյուր բառը։ Նրանց հուզականությունը մեկ աստիճան ցածր է, նման տղամարդիկ շատ արդյունավետ են, նյութական աշխարհը նրանց համար նման է այն տարերին, որոնցում նրանք նման են ձուկը ջրում։ Գերադասում են կախված չլինել որևէ մեկից, նա ինքն է իր ճանապարհը որոշում, իր ճակատով, և ամեն կերպ հասնում է իր նպատակներին։ Բոլոր ցուլ տղամարդիկ ցանկացած ընկերության հոգին են։ Բայց նրա հետ վիճելն անիմաստ է, և ոչ այն պատճառով, որ ցուլը ինչպես այդ եղջյուրը, բռունցքներով կխփի իր կուրսքին, ապա ցուցելով իր գործը, և ոչ էլ այն պատճառով, որ խոհերի պես նա ամուր կկանգնի ամրոցի պես անկախ վեճերից։ Տղամարդ ցուլը անհավանական տաղանդ ունի առանց կռվի, ամեն ինչ շրջել իր ուղղությամբ, նրբանկատորեն տանելով զրուցակցին այն հասկացողությանը, որ ինքը ցուլը դեռ ճիշտ է, նույնիսկ եթե ապացուցի, որ երկիրը կանգնած է երեք կետերի վրա։ Տղամարդ ցուլի տարբերվող հատկանիշը դա հաշտության գնալու կատեգորիկ անկարողությունն է։ Վիճահարույց իրավիճակներում նա ընդունում է սպասողական կեցվածք և կարող է տարիներ շարունակ սպասել, և հետևաբար զարմանալի չէ, որ նա գրեթե միշտ հաղթում է, մրցակցին ընտրություն չթողնելով։ Սիրահարված խոյ տղամարդ, տարօրինակ նշան, արժե ասել, Վեներայի աստծության տակ ցուլ տղամարդը վերածվում է կանանց սրտերի որսի, բայց դա տեղի ունենում ավելի հաճախ, եթե կոտրվում է հենց նվաճողի սիրտը։ Երբ ցուլը իսկապես սիրում է, ապա մինչև մահ է սիրում։ Իր կնոջ հետ նա կլինի խանդոտ, բայց հավատարիմ, ջերմեռանդ ու հեզ, և կդառնա հոգատար հայր և կողակից։ Այնուամենայնիվ, եթե կինը չկարողացավ նվաճել նրան, ապա նրա կյանքի ընկերը դառնալու բոլոր փորձերը ապարդյուն են։ Ցուլ տղամարդու հետ առանց սիրո ամուսնանալը գրեթե անհնար է, իսկ հարսանիքի մասին ավելի լավ է ընդհանրապես չսկսել խոսել։ Նման տղամարդը հաճախ հարաբերությունները սկսում մեկ գիշերով, այդ մասին չտեղեկացնելով կնոջը։ Նա սիրում է նվաճել և որ սիրահարվեն միայն իրեն, մինչդեռ չի խնայում շողոքորթ խոսքերը, և հետո այն անհետանում է միրաժի պես, կարծես երբեք չի եղել և չի էլ ասել։ Եվ հակառակը, եթե նա սիրահարված է, ապա երկար գնայի նրան, չի շտապի, կարող է երկար խնամել նրան, բայց հարաբերությունները նոր մակարդակի չհասցնի։ Մերժված ցուլը ընդմիշտ հեռանում է, նա երբեք չի պարտադրի ոչ ոքի։ Երբեմն նա սիրում է անհետանալ հարաբերությունների հենց սկզբում, ստուգելով, թե որքան կարևոր է նա։ Այնուամենայնիվ, եթե նա հասկանա, որ հասել է իր նպատակին և կարողացել է կոտրել է իր սիրտը, ապա նա կարող է անհետանալ ընդմիշտ։ Անկողնում ցուլը նույնպես երկի մաստ է։ Դա կարող է լինել և լիակատար էգոիստ և կրքոտ սիրահեր։ Ամեն ինչ կախված է զուգընկերոջ հանդեպ ունեցած զգացմունքներից։ Վեներան նրան հաճախ է կանչում հաճույքների աշխարհ, ուստի դավաճանությունը նրանից հեռու չէ։ Ընտանեկան կյանքում ցուլի համար ընտանիքը մեծ նշանակություն ունի, նա գնահատում է հարմարավետությունն ու ջերմությունը։ Գուցե դա է պատճառը, որ նա չի շտապում կյանքի ընկեր ընտրել, վախենալով սխալվել։ Ընտանիքում խնդիրներ կարող են ծագել ցուլերի քննադատության համառության պատճառով։ Նրա կինը պետք է համբերություն և մարտավարություն դրսևորի, այլ ոչ թե փորձի ամեն ինչ լուծել վեճերով ու բղավոցներով։ Այս տղամարդը չի սիրում բացատրություններ տալ, ուստի հաճախ հեռանում է շրխկացնելով դուռը։
Ցուրտ տղամարդը սիրում է մտածել նախքան որևէ որոշում կայացնելը, ուստի նրան չպետք է շտապեցնել, ոչ էլ քննադատել այդ հարցում։ Նրան ինչ-որ բանում համոզելն անհնարին է, ուստի պետք չէ նույնիսկ սկսել։ Ցուլ տղամարդու կինը անշուշտ պետք է կարողանա ճաշ պատրաստել, նա սիրում է լավ ուտել։ Նա ինքն էլ կարող է զարմացնել նուրբ խոհարարական ուտեստներով, հաճախ հանգստյան օրերին կանգնելով վառարանի մոտ։ Այստեղ, ինչպես և ամեն ինչում, նա սիրում է նվաճել ինքնատիպությամբ։ Նա սիրում է ինչ-որ մեկի համար պատրաստել, ուստի գովասանքի ու բարձր գնահատանքի է ակնկալում իր աշխատանքի համար։ Ցուլ ծնող։ Ցուլը իր սիրելի կնոջից լավ հոգատար հայր է դառնում երեխաների համար։ Բայց այս տղամարդուն երեխայի օգնությամբ չպետք է կապեք դեպի ձեզ։ Երբեք չեք կարողանա նրան այդպես պահել ձեր կողքին։ Նա հիանալի է փոխհարաբերվում երեխաների հետ, հեշտությամբ կապ է գտնում և գիտի, թե ինչպես գայթակղել։ Նա վերջինը չէ, որ մասնակցում է դաստիարակությանը, թեև մեծ մասամբ կարծում է, որ գլխավորը նյութական աջակցությունն է։ Խոյ տղամարդը աշխատանքի վայրում։ Աշխատասերներ, զորակոչվող ձիեր, վարելահող եզներ, այսպես հաճախ են նրանց կոլեգաներն անվանում։ Աշխատանքի հանդեպ սերը հաճախ ցուլին տանում է 2 կամ 3, նույնիսկ 4 գործունեության։ Նրանց համար աշխատանքը կյանքի գլխավոր մասն է, և նույնիսկ հաճախակի ցուլության նոպաներին ցուլերը սթափվում են և արագ վերականգնում իրենց ուժերը։ Ֆինանս։ Ցուլերը հաճախ սկսում են իրենց բիզնեսը և բավականին հաջող վարում այն։ Այնուամենայնիվ, նրանք գրեթե ողջ ժամանակը տրամադրում են իրենց անձնական գործին։ Ցուլը լավ է գումար աշխատում, նրանք ագահ չեն, բայց չեն սիրում գումար վատնել։ Սիրով նվերներ ու անակնկալներ են անում։ Նրանք գնահատում են լավ միջավայրը, ուստի միջոցներ չեն խնայում հարմարավետ տուն ստեղծելու համար։